Մինես ջան, հետդ խոսալու բան կա։ Սա, ձեր Գարիկի պապը, իմացել ես ինչ արել։ Էն առաջի վաշտի Արամ բան ոկան։ Դրանք Կարենի հետևից ռեպլիկներ էին թողնում։ Դե ես ասացի, որ տենց էլ չանեն։ Սկսին հակաճառել, հետո ասելուց հետո էլ էլի հետևից քայլել, էլի զզվելի բաներ ասել։ Դե ես եմ երկու հատ տվի էլի դրանց։ Հարձակվել ա տղեքի վրա, խփել գցել ա գետին։ Տենց չի, չէ՞ ձևը։ Մը ինչ խե ձևը։ Թե քիչ է լեղե, դոր համար ես անհանգստացել։ Փոխանակ երթաս մի հատ մե դու երկու ճերոտի դոնց տաս, եկե բան խոսաս հետս։ Աղջիկ է վերջի, չաստի մեջը կաշխատի, մի կրակն է ընգե, որ այդ վաշտի լագոդները իրանց պես պահեն։ Հարգանք կա, աղջիկա շփվելու ձև կա։ Կինը, Եվան, որ ստեղծվել է լույս աշխարհ եկել։ Եկել է, որ մեր համար ընկեր լինի։ Իսկ դուք այդ ընկերոջը չեք սիրում, չեք հարգում։ Վերաբերվում եք իրան դուշմանի պես։ Չեղավ, որ ընկեր չեք սիրում ու հարգում։ Դե եթե կարգին աղջիկ ա, Մխո ջան, ոնց չասես, որ լավն ա։ Պիտի կարող ա մի հատ լավ տղու քուր ելնի։ Բադը գիտես որն է, որ զորամասից դուրս դոնք իրանց նույն ձևի կպահեն։